cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Esu mora cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Արդս իրելի հանդիսա տեսներ, եվս մեկ անգամ շնորակալություն բաժանորդագրվելու և դեղ ատականների համար, մի խոսքով, գնացում, մի խոսքով. Ուրեմն հավաքույթ ալնում, ես հարևաններից Եզդի մզոն էլ ա գալի, որ մասնակցի այդ արարողությանը, որ շմութում խմում քեֆ են անում, ես Եզդի մզոն արարի բաժակը վեկալում էլ նմա, որ պտի կենացասի, տղեքիս մեկ ասում է, արա այդ չատ լախ, դու էլ ես ստե, չատլախ, ես կողին գելու միրյադ ալլում ասմ աղպես սուս կաշիտոն մի տուելի, ասմ ապեր չատլախ, նշանակում է ասող, խոսացող, կեվանող, տնց լավ մարդ էլի, ասմ աղպի լավ հոնձնից ինչ չատլախ, իսկ ոկոն չատլախ հիր ետել, հոր ողպեր ետել. Զիազդի մզոն պատմումա, թե ոնց է իր աղպեր, համիկը ձիուց ընգել, ողպիր, ձիուվիտ միր համիկը, ասմ ողպիր, լադուկ է ձին, Ա ձին ընգավ մի առավիտ, համիկն ընգավ չսատ կավ աղպիր. Սմեկ է թմա ոպշմ սարը, տենումա ես դիմզոն ոչխարների հետ լարվացա։ Բալուս, մզո, ասմա, որ է աղպիր ես, ասմա, մզո, միատ հարց տամ, եթե պատասխանես, ասմա, տասսատ ոչխար եմ քեզի տալի, եթե սխալ պատասխանես, միատ որիցըտ քունում եմ, ամաձայնես, աղպիր ես, ոսո, ոսչկո, տասսատ ոչխարի խոտերով մին ինչի պատրաստի, ասմա, 250 բաժանած 50-ի է, ինչի է հավասար, ասմա, մտածում, ասմա, աղպիր, չգիտեմ, ով, չգիտեմ, քունի, լավ, ես, ես, ես դիմզոն, միատ որից քունում է, այդ ընթացքում ես քունելու պայն, մտ կայծակա խփում վերևից, Ոպշում ես անձրև անձրև գալիս ասրանք հավտեպում մեկում է տում, մի էր կոր է տու ես ես դիմզոն էլի սարն ալնում, էլի մատ ուժեղ կայցակա խպում սնցամ, որ հո ին գյութ հո ինի իզդի ոկունում հո։ Ես դիմզոն պսակվում է, առաջի գիշերն ալնում, ձերը տանում է կնգապծին ասմա, ունի ծիծիկը տուտին, ասմա, մզո, ծիծիկը տեղ չէ ախր, ծիծիկները վերևնում, աղջի ասում է ես հազար տարվա չոբան եմ, չգիտեմ անասումի ծիծիկները որ դիա։ Ես աշոտ ես տուն ես Եզդի մզոն ստանը կպած ալնում, հայատները կպած ալնում էլ, պոպոքի ծարը ունենում ատե, պոպոք հավակելուց ալնում պոպոքի ծարը վրա, ես Եզդի մզոն է կնգայատ հայատը գործանելուց Սմարա, ես ստիցը տենց է երևում, ես տենում եմ, որ կնգատատը քունում ես, աղպիր ոսմո, չկոտ իզբոն, սխոր բանի իս ոսում, Սմանգեր, ուզում ես հելի վերև, նայի, որ ստիցը տենց է երևում, աղպիր, սպոսի գոնիս եմ, ես աշոտի իշնումացած Ստադիոնի մեջ լիկը մարդալում, նայմ, նայմ, որ էրնի չիր իսկոն ողջոր ունին, ոյ, մեկ էլ մեկ ընդից ասմա, լավ չես սարը, ալը դզվի, մեկ ես ասմ, ոյ, մոլադից, ոյ, քունման էլ միատ դուխով շուն էլ ներ։ Ես Եզդի մզոն հետում եմ, ոպշմ, լրագրողները բան սաղ հավակվում են, ես դիմզով, ոնց իլավ, ոնց խպիր, բան ես անեմ, ոնց մոլավատ, հորգեք, վերջոց չիքրոն, ես դինչ իդի, տավարի որ դին խպի։ Լրագրողները նետում են սար տենում են ես դիմզով, ոչխարի ատ մստակ շախմատա խաղում։ Որ ասում են նոր այս իչ մոմ են դա մալնադեց ոչ խարար ասում են ես ոց ես սովորացրը, որ նստել աշախմատա խաղում մեկ ես ենցամ, ոլավ, հա, ոլավ, ողջար, ողջար, դրին է, կիրեք զրո, կրվում, հա։ Ես ես դիմզոն իր աղբուր համիքի հետ ոպշմ, շոշը կայնաց ալնում, միատ է ոչ խարա մոտներ նլնում, պտի ես իմ ուր գնան ավտոչկը, համիքն ասմը, ուրը մզո ասմը, դի իսմ միատ մեկին ագա կանգնասնինք, նստինք ողջորին են մի ձև կցինք ավտոն տանինք, ասմը լավ համիք ջան, ես ամոր միատ ավտո եկավ, առաջոնամ տինամ ինչ ասմ, մտ ավտյա գալի, կայնասնում են ես, ես դիմզոն գնում է ոպշմ, մոտը, ասմը աղբիր ջան, իսի աղբիր իսամ եկին իս ողջոր շովերը վրում ասմը, այսը ժաշկը տան բերնիտ, եկն էսիվ հետա գալինս, համիքն ասմը, ոպիր ինչ ասեց, ոպիր չոսկցոր ժեշտ իր տանում բերնին, ինչ իր անում։ Ես դիմզոն դաշտիս մետ կենթանիա կտնում բերում, ասմ են արա, այդ ինչ ասմ, աղպի ես շոտ գիտեմ, կապրոնիս կենթանիա, ասմ են ոնց կապրոնիս կենթանի, խաղալիկը, աղպի չի շորժվում է, բայց կապրոնիս կենթանիա, բերում, բերում են, տենում են կրիայա։ Ես դիմզոյի տղեն ներնում է,
Formasını. Lobo lobo mirov bono kçigino so. Zjezdíme zon, gali sa bol pady transport, to vtedy ne, transport ne žámo valno, mili. Gali astma vo všem et kruči geloch, ten ma mart mada dačka, mi oki anastat. Moh pír, ofto mu sa šut agno cíl. Šut či asma, mi hingro pekelni vol gena cíla. Ho, lovo, lovo, ho, šot či mu šot cíl. Zjezdíme zon, ikani ka harsim vegaluma, talma ginekologimot. Sma, bržiš džom, mi otvor si studi, idi, ti nam kiš problem, mojiš problem, či asma la, tikim, duk dur sam na cedje s studijem, ili? Fara znan me zvarsi od senjaka, ingro pečka, taslo pečka, sika nika dur bas, ma matni te na inč, ti nama klunu me spražiš ka harsi. Oh, ti ikin či sonu, asma, tikim džan, asma tehnologija, nere zarga celen, žamana, nere zarga celen, sen sa sra bužuma. Oh, ti džan, lov, ho, buži, buži, prosto mirimo dvoru si zbali, ner kao fin klunu ma. Zjezdime zon, ale vani togom te nama, asma. Opir, papa tuna, sma če tunači. Oj, lovo, lovo, lovo. Sma kolika tuna, sma če tunači. Lovo, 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 lovo. Ma do tuna ezgenum, te urištih. Sma če teremetu. Oj, lovo, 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 lovo. Ma mamam tuna, ha, mamam tuna. Sma oj, šot, lovo, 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 lovo. Jezdíme zon neket na stak šachmat hala lucalnum. V общем, krvi maja si kare da nema sma mat. Jezdíme zon faruma sma otič. Zjezdíme zon padmuma. Oh, pirulim solnej. Kojcok chrpic. Už mi bončko los mo lovom mi ho tých žištem, ktil drilim kelchis vol kojcokam zič chrpic. Zjezdíme zon nejak zrojo ta unenom tam cunim muning ranom dorjali šatera chrpom varem banas mo. Oh, pini zrojo kis vena dorjali šaterem dril. Ininče je tola je tum, ininče je tola je tum. Zjezdíme zon asmo. Oh, pino sumo. I zrujo te strohe ti niva vrce, ti osmo šot lovo vtio. Žogu vrti ngesto mi meče cep cep snilo vtano mi sora cep cep snilo vjetem bilo. Zjezdi me zon genu ma avto bazar avto armelu meka sma. Ah pel, ari vopšem es karmi do niven tam kezi. Oh pi osmo niva čim uzmo arme. Asma esi jula tuk diva, esi pati mečo vastam angelo, asarak niva či. No ho čim avoto no. Smah pečava ta liš kari na stiet, tak pati nečo vás nem kate nasel, jasme prostet fokus i žamanak, pati svaga faške raz pagin. No lov, kori se moh pil, boj vur suti se osil. Smah aš kari tam. Eto mas na mene spati dema kaj na mene si jas mah pe djaške red pagi. Si jaške red pagu ma zadnja, ta li farumat pati nakara ka kaj na mas ma djaške red baci. Bak smo ten ma pata hetevna. Ulu smo molo dico ovtu hincimo i si kiš pohtali se morne moh pilis. Nes pola vekalum tali sa aspres kari niven vekalum gali sa tun. Ale vam nini žel vrtim, lec sam vam neče. Smoh pili softom pati meču vlastnoma. Ale su me šar vestuara inš pati meču vlastnoma. Smoh pili tih sa gataške nek pagi kje sa pati meču vlastnoma. Ta nama sa gjaške re pagi la tali kaza tali hrpuma pati mašnen sa veruma mekesin sam. Ale idvul mi ona su noške če pagi ona. Eskano vam artenk, čenk moranu bažan orta grveli, a čenk moranu sehmen lajk. Nišno randipom.